Եբրայեցի թուք 12-րդ գլուխ 12-րդ համարից նայենք հավատքի զորագլխին եւ կատարողին Հիսուսին, որ իր արչեւ դրված ուրախության համար խաչը հանձնարար եւ ամոթն առհամարելով Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Ամեն օր մեր առաջ կա եղած ուրախությունը, խոստացած ուրախությունը, եւ ամեն օր մեր առաջ կա այս երկրի մեզ պատճառող դժվարությունները, առհամարանքները, նեղությունները, եւ մենք պիտի անցնենք այդ ճանապարհը։ Ամեն, ամեն։ Ես գիտեմ, որ այստեղ տարբեր հոգեվիճակի մարդիկ կան։ Մեկը եկել է հոգսերով ծանրաբեռնված, ով ես դու, ես քեզ չեմ ճանաչում, բայց դու այստեղ ես։ Մեկը լա սրտով ուրախ, քեզ էլ չեմ ճանաչում, բայց դու այստեղ ես։ Մեկը մտախոհ է, էլի քեզ չեմ ճանաչում, բայց դու այստեղ ես։ Ես ինչու, ինչից գիտեմ, որովհետև ես մի օր այնպիսին եմ լինում, մի օր այնպիսին, մի օր այնպիսին։ Չկա ուղիղ գիծ, չկա պողոտա, քանի դեռ ես երկրի վրա ենք։ Ամեն։ Մենք նույն խմորից ենք հունցված, ինչպես Սուրբ Գիրքն ասում, մենք նույն վեմից ենք կտրված, մենք նույն երկրում ենք ապրում, տարբեր ընտանիքներում, բայց քամիները փչում են բոլորիս համար, անձրևները տեղում են բոլորիս համար, արևը ծագում է բոլորիս համար հավասար։ Եվ գիտես, Սուրբ Գիրքը նաև ասում է, եթե մեկը ուրախ է, թող սաղմոս երգի։ Եվ այստեղ ամեն ինչ կա, ուրախության սաղմոս կա։ Եթե քո սիրտը տխուր է, միացի նրա հետ, որ ուրախանում է, որովհետև գրված է, ուրախացողների հետ ուրախացեք։ Եթե քո սիրտը տխուր է, միացի ուրախացողներին, եթե ուրախ ես, միացի տխրություն ունեցողներին։ Երգում ենք եւ ուրախության երգեր, երգում ենք եւ երգեր, որոնք մեզ առաջնորդում են մեր կարիքի ժամանակ դեպի տիրոջ բարձունքները։ Եվ ես այսօր ուզում եմ շարունակել եւ գնանք մի տեղ։ Ուզում եմ ասել հետեւյալը, որ ձեր բոլոր դժվարությունների, հուսահատությունների, ծանր խնդիրների, անելանելի թվացող դժվարությունների ժամանակ Հիսուսի նման նայեք ձեր առջև ունեցած ուրախությանը։ Եվ ես հենց այդ ուրախության մասին պիտի խոսեմ։ Որն է այդ ուրախությունը։ Ես չգիտեմ, ամեն մեկը մի կերպ է ներկայացնում այդ ուրախությունը, բայց ես ուզում եմ ներկայացնեմ այնպես, ինչպես հայտնության գիրքն է ներկայացնում։ Ուրեմն գնանք առաջ։ Աստվածաշնչի մեջ 4 գլուխ կա, որտեղ չկա Սատանան։ Սատանան այնտեղ չկա։ Առաջ ծննդոց գրքի առաջի 2 գլուխներում Սատանան չկա, հայտնվում է 3-րդ գլխում։ Եվ հայտնության գրքի վերջի 2 գլուխներում, որտեղ էլի Սատանան չկա, որովհետև նա արդեն հայտնվել էր կրակի լճում։ Որովհետև սկզբում եւ վերջում եղողը, Ալֆան եւ Օմեգան, ինքն է տնորինում, ինքն է տիրապետում պատմության վրա, մարդկության վրա, ընկած հրեշտակների վրա եւ իրեն թշնամի դարձած Սատանայի վրա։ Ամեն։ Որովհետև Աստված արարիչ է, իսկ Սատանան արարված։ Աստված արարել է, Աստծո արարածն էր։ Ուղղակի մեր օրերում կասեին, չափը չճանաչեց կամ տեղը չբերեց կամ ինչ-որ մի կերպ կասեն։ Եվ երբ որ հայտնվում է 3-րդ գլխից Սատանան, երբ որ հայտնվում է պատմության, մարդկության պատմության թատերաբեմում, ներկա է լինում խառնելով, ապականելով մարդկանց կյանքերը, մեղք, մահ, ցավ, տառապանք, կործանում, պատերազմներ, համաճարակներ, առհավիրքներ տարածելով բոլոր անվայրերում, որտեղ կա մարդը, որտեղ կա Սատանան, այնտեղ կա առհավիրք, այնտեղ կա չարություն։ Եվ ասում եմ, ափսոս, ծննդոց 2-րդ գլխից հետո մինչև հայտնության 21-րդ գլուխը նա կա, ուղղակի թե անուղղակի, եւ որտեղ ինքը կա, այնտեղ կա պրոբլեմներ։ Քո կյանքի պրոբլեմներն իմացի որտեղից է գալիս։ Աստված քո կյանքի մեջ պրոբլեմ չի ուղարկում։ Պրոբլեմները գալիս են նրանից, ով քեզ փորձում է եւ դու խափնվում ես։ Որտեղ Հակոբոսն էլ ասում, որտեղից է գալիս։ Մեր ցանկություններից, մենք փորձվում ենք եւ այլը։ Ուրեմն ուզում եմ ասել, որ Սատանան
թշնամին, սատանայի թշնամին աստված է եւ աստծո ստեղծագործության գլուխ գործոցը, աստծո պատկերով եւ նմանությամբ ստեղծված մարդը։ Ես քո մասին եմ ասում։ Քանի որ ինքը քո տիրոջ թշնամին է, դու ինքդ ինքան դառնում ես նաեւ իր թշնամին։ Այստեղ տիրոջ զավակներ կան։ Դուք տիրոջն եք։ Ձեր Տերը թշնամի ունի, որ նաև ձեզ հետ է թշնամություն անում։ Ծննդոց երրորդ գլխում Սատանան հայտնվում է որպես փորձիչ, որպես ստախոս, որպես բանսարկու, որպես չարախոս, որպես գող, որպես սպանող, կործանով, խափելով մինչ այդ երջանիկ եւ անհոգ, անցավ եւ անարցունք, կատարյալ եւ անմահ, անմեղ եւ օրհնված մարդուն, դարձնելով մեղավոր, հոգեորապես մեռած, մահկանացու, ապականված բնությամբ, աստծուց հեռացած եւ թշնամի դարձած։ Ինձ հետ եք։ Բայց գիտենք, որ Աստված արարիչն է ամեն արարածների, իսկ Սատանան ստեղծված է արարչի կողմից։ Ու հենց այդ ժամանակ, երբ որ հայտնվեց ու խառնեց ամեն բան, Աստված որոշեց այդ չարագործի, այդ դասալիքի, ապստամբի, գորոզացած արարածի, դատաստանի, պատժի եւ կործանման գործը հանձնի մարդու սերնդին եւ մարդու սերնդի միջոցով կատարի Սատանայի դատաստանը, որովհետեւ ինքն արարիչը չպիտի իջներ այդքան ցածր, որ արարվածի հարցերը լուծեր, թե չէ մեկ խոսք կարող էր ասել եւ ամեն բան վերջանար։ Բայց արարիչը երբեք չի գալիս արարածի հետ, հավասարը հավասարի, անարդար կլիներ, կասենք, դե Աստված, Աստված էլ վերացրեց, հիմա այդ գործը հանձնարարել է իր եկեղեցուն, հանձնարարել է մեզ, հանձնարարել է քեզ, եւ ամեն օր բարին ավելացնելով դու մոտեցնում ես Սատանայի պարտության ժամը։ Ալելույա։ Նախ Աստված, դրանից հետո անիծեց օձին, որի տեսքով Սատանան մոտեցավ մարդուն, թշնամություն հաստատեց եւ նախորոք ասաց, թե այդ պատերազմում, այդ պայքարում ով է լինելու հաղթողը, ով է լինելու կանգնած, ով է լինելու սողացող, ով կարող է ընդամենը կրունկ խայթել, իսկ ով կարող է գլուխ ջախջախել։ Ալելույա։ Ամեն։ Փառք Տիրոջը, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Ծննդոց երրորդ գլխի 14-15 խոսքերը։ Եվ Եհովա Աստվածն ասաց օձին, որովհետև արիր այս, դու անիծյալ լինես բոլոր անասուններից եւ դաշտի բոլոր կենդանիներից, փորիդ վրա գնաս եւ հող ուտես կյանքիդ բոլոր օրերում, եւ ես թշնամություն եմ տնում քո եւ կնոջ մեջտեղը, եւ քո սերնդի եւ նրա սերնդի մեջտեղը։ Նա քո գլուխը ջախջախ է եւ դու նրա գարշապարը խայթես։ Ալելույա։ Փառք Տիրոջը, ինչու փառք չեք տալիս Աստծուն։ Սա լավ նորություն է։ Թեկուզ որ 6000 տարվա, բայց լավ նորություն է։ Ամեն օր այդ նորությունը մեզ համար նորություն է։ Մարդու եւ օձի տիեզերական պայքարի վերջին հաղթանակը մենամարտն Աստված վստահել է Քրիստոսի եկեղեցուն մինչև այն օրը, երբ նախ նա պիտի այս աշխարհին, այս աշխարհն ու աշխարակարգը կրակով անցկացնի, ինչպես կարդում ենք հայտնության 21-րդ գլխի 1-րդ խոսքում, եւ տեսա նոր երկինք եւ նոր երկիր, որովհետեւ առաջին երկինք եւ առաջին երկիրն անցան, եւ այլևս ծով չկար, եւ ես Հովանեսս տեսա Սուրբ Քաղաքը, նոր Երուսաղեմը, որ իջնում էր երկնքից, Աստծուց պատրաստված, ինչպես մի զարդարված հարսի իր փեսայի համար, եւ մի բարձր ձայն լսեցի գահից, որ ասում էր. Ահա Աստծո խորանը մարդկանց մեջ, եւ նա կբնակվի նրանց հետ, եւ նրանք կլինեն նրա ժողովուրդ, եւ ինքն Աստված նրանց հետ կլինի, որպես նրանց Աստված։ Ալելույա։ Ալելույա։ Քո բոլոր դժվարությունների, նեղությունների, հուսահատությունների մեջ հիշի։ Հիշի այս իրականությունը, հիշի այս ճշմարտությունը, եւ ամեն բան ավելի հանգիստ կանցնի։ Հետո դրանից հետո Սատանային ու նրա հրեշտակներին պիտի գցի կրակով կրակի լիճը։ Եվ երկնքից Աստծուց կրակի չավ ու լափեց նրանց, իսկ բանսարկուն եւ նրանց
որ նրանց մոլորեցնում էր, գցեց կրակի եւ ծծմբի լիճը, որտեղ գազանն ու սուտ մարգարեն էին։ Եվ պիտի չարչարվեն գիշեր ու ցերեկ Հավիտյանս Հավիտենից։ Քո թշնամու վերջը սա է, արդեն կանխորոշված է։ Բայց մինչև այդ պահը նա քեզ խանգարելու է։ Նա շարունակելու է իր գործը, եւ Հիսուսն ասաց. Գողը գալիս է, որ միայն գողանա, սպանի, կորցնի։ Ես եկա, որ կյանք ունենան եւ այլ ավելին ունենան։ Ալելույա։ Հարկ Տիրոջ է։ Սատանան ինչպես այն օրը, այսօր էլ կասկած է տարածում Աստծո խոսքի հանդեպ։ Հիշում եք ինչպես մոտեցավ։ Չեկա ու ասավ, Աստված բարի չի։ Աստված արդյոք ասեց։ Եվ քո դժվարությունների մեջ, քո երկմտությունների մեջ, քո ալեկոծությունների մեջ գալիս է, այն որ ասվեց, այն որ դու կարդում ես, այն դատարկ խոսք է, լավ կարդա, այնտեղ թարգմանության սխալ կա, այնտեղ էս կա, այն կա, ով է մինչև այսօր ազատվել։ Հիշում եք Ակաբի ժամանակներում, երբ որ եկավ թագավորն ասավ, այդ ով է ձեզ խաբել, մինչև այսօր ով է մեր Բաբելոնի ձեռքից պրծել։ Աստված գիտի ազատել։ Ամեն, ամեն, ամեն։ Եվ Սատանան ավելի շատ ծննդոց գրքի, հատկապես ծննդոց գրքի եւ հայտնության գրքի հանդեպ է տարածում կասկած։ Բայց մենք հավատում ենք, որ Սուրբ Գիրքն ամբողջությամբ Աստվածաշունչ է։ Հավատալ Աստծո խոսքին նշանակում է հավատալ ամբողջ Աստվածաշնչին, կարդալ ամբողջ Աստվածաշունչը, լսել, մտածել, միտք առնել, հնազանդվել եւ ապրել ըստ այդ խոսքերի, ամբողջ խոսքերի։ Ասեք ամեն։ Ես այսօր ուզում եմ միասին վերև նայենք, վերի բաները մտածենք եւ հույսով ուրախանանք, որովհետեւ Սուրբ Գիրքը մեզ այդպիսի պատվեր է տալիս։ Ռոմացի 12:12։ Հույսով ուրախացեք։ Հույս ունես եւ տրտում ես, ուրախացիք հույսով։ Սոված փորով հնարավոր է ուրախանալ, այո, եթե հույս ունես։ Մեռնելու հնարավոր է ուրախանալ, այո, եթե հույս ունես։ Հույսով ուրախացեք, նեղությունների մեջ համբերեք, աղոթքում հարատևեք։ Ռոմացի 12:12։ Ես իմ ամեն մտքերը վերցնում եմ Աստվածաշնչից, դրա համար այդ հատվածները կարդում եմ, հանկարծ մեկը չմտածի, ես որտեղից վերցրեց։ Ես ինձանից ոչինչ չեմ ասում։ Եվ ինչպես Հիսուս, մենք էլ նայենք մեր առջևում եղող ուրախությանը։ Քո առջևում ուրախություն կա։ Քո առջևում մեծ ուրախություն կա, հավիտենական ուրախություն կա։ Այո, նայենք հավատքի զորագլխին եւ կատարողին, Հիսուսին, նայենք։ Հիշենք այն փառավոր ապագան, որ սպասում է Քրիստոսի եկեղեցուն, քեզ, մեզ բոլորիս, եթե հավատքի կյանքի մեջ ենք մնում։ Հիշենք նոր երկինքը, նոր երկիրը, հիշենք Սուրբ Երուսաղեմը, որ մի պճնված հարսի նման երկնքից պիտի իջնի, եւ այն նոր երկիրը, որտեղ ուրախություն է լինելու, անվերջ, հավիտյան։ Եսայա մարգարեության 65-րդ գլխի 17-25 համարներից հատվածներ պիտի կարդամ, որովհետև ահա ես նոր երկինք եւ նոր երկիր եմ ստեղծում, եւ առաջինները պիտի չհիշվեն, եւ միտք պիտի չգան, այլ դուք պիտի ուրախանաք եւ բերկրեք Հավիտյանս Հավիտենից նրանով, որ ես ստեղծելու եմ, որովհետև ահա ես ստեղծում եմ Երուսաղեմը, բերկրանք եւ նրա ժողովուրդը ուրախություն, եւ ես պիտի ցնծամ Երուսաղեմի վրա եւ ուրախանամ իմ ժողովրդով, եւ այլևս պիտի չլսվի նրանում լացի ձայն եւ ողբի ձայն։ Ալելույա։ Որովհետեւ նրանք Տիրոջ օրհնյալների սերունդ կլինեն եւ նրանց զավակները օրհնյալ սերունդ, եւ նրանք եւ պիտի լինի, որ նրանք դեռ չկանչած, ես պիտի պատասխանեմ նրանց, դեռ խոսելիս ես պիտի լսեմ նրանց։ Գայլը եւ գառը միասին կարածեն, եւ առյուծը արջիպես խոտ կուտի, եւ օձի կերակուրը հող է լինելու, նրանք
պիտի չվնասեն եւ չապականեն իմ բոլոր սուրբ սարի վրա, ասում է զորած Տերը։ Համենայն դեպս օծի կերակուրը հողը պիտի լինի։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Այս մարգարեությունը Եսայան մարգարեացավ սրանից 2700 տարի առաջ, այսինքն Հիսուսի գալուց 700 տարի առաջ։ Եվ դրանից հետո 700 տարի հետո, երբ որ Հիսուսն եկավ, հայտարարեց Մատթեոս 24:35, երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը չեն անցնի։ Ալելույա։ Ալելույա։ Սրանք կարևորագույն փաստեր են, որոնց վրա մենք ուշադրություն պիտի դարձնենք։ Մարգարեի մարգարեությունները դրանք Աստծո խոսքերն են։ Եվ Պետրոսը գրում է, «Էլի Աստծո խոսքը, եւ այժմյան երկինքն ու երկիրը նույն խոսքով պահվում են կրակի համար դատաստանի եւ անբարիշտ մարդկանց կորստյան օրը»։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Այո, Աստված այդ օրերում բաժանելու է անբարիշտներին արդարներից։ Ես ուրախանում եմ, որ նույն հոգին է գնում առաջ։ Աստուն ծառայողներին, Աստուն չծառայողներից, սուրբերին, անմաքուրներից։ Ուզում եմ հարցնել հենց այս պահին, որ դու լարված լսում ես, դու որտեղ ես, որ խմբի մեջ։ Միգուցե ես կան ասեցի, որ ես հարցը քեզ տամ։ Ես պատմելու եմ այն վարձքի եւ այն խմբի եւ այն փառքի մասին, որտեղ լինելու համար նվիրել եմ ես իմ ամբողջ գիտակից կյանքը, մանկությունից սկսած։ Ալելույա։ Փառք Տիրոջը, չեմ ափսոսում։ Ավելին պարծենում եմ։ Քանի որ ծննդոց գրքի պատմությունը կատարված է հայտնության գրքի վերջին երկու գլուխների մասին, այսօր պիտի խոսեմ, որովհետև ծննդոց գրքի մասին շատ ենք խոսել եւ նա կատարված իրականություն է։ Հայտնության 21-րդ գլուխը սկսվում է նրանով, որ որ Հովանեսը տեսնում է արդեն իրականացած Եսայա մարգարեության այն հատվածը, որ ես արդեն ընթերցեցի, որովհետև Աստծո ամեն խոստումները այո են եւ ամեն։ Ամեն։ Ինչ որ գրված է, նրանք կամ եղել են, կամ լինելու են, առանց որևէ մեկ կետ չլինելու։ 21:1 Եվ տեսա նոր երկինք եւ նոր երկիր, որովհետեւ առաջին երկինք եւ առաջին երկիրն անցան եւ այլևս ծով չկար։ Ինչեր են լինելու այնտեղ եւ ինչեր չեն լինելու այնտեղ, ովքեր են լինելու այնտեղ եւ ովքեր չեն լինելու այնտեղ, այսօր հենց այս մասին եմ խոսելու։ Հատվածը 21-22-րդ գլուխներն են հայտնության գրքի, որտեղ այլ սատանան չկա։ Գալույա այդ օրը, որ մենք ապրելու ենք առանց չարի, առանց գողի, կործանողի, առանց բանսարկուի ու չարախոսի ներկայությամբ պիտի ապրենք։ Գալույա այդ օրը։ Հովանեսն այդ ժամանակ աղբյուրավայրում էր, Պատմոս կղզում, այդ ծով չկար, դրա վրա ուզում եմ համենայն դեպս թող լինի իմ մեկնաբանությունը, ծով չկար։ Ինչու էր այդքան կարևոր Հովանեսի համար։ Հովանեսը գտնվում էր Պատմոս կղզում, իսկ կղզին շրջապատված է ջրերով, ջուր չկա էր։ Այն օրերի այդ ջուրը զրկել էր Հովանեսին ազատությունից։ Գալույա մի օր, որ ոչինչը քեզ ազատությունից չի զրկելու։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Չի լինելու այնտեղ որևէ բան, որ մեզ ազատությունից զրկի։ Չի լինելու մեղք։ Եվ մենք նման ենք լինելու Հիսուս Քրիստոսին։ Այնտեղ արտասունք չի լինելու։ Ուշադիր լսեք, այնտեղ արտասունք չի լինելու։ Շատ ես լացել թե քիչ, դե դեռ էլ կլացես թե ոչ, ես չգիտեմ, կուզեմ բոլորդ անցավ ու արտասունք ապրեք, բայց այստեղ դեռ կա, այստեղ դեռ կա։ Եվ ուրիշ շատ բաներ չեն լինելու, օրինակ չեն լինելու բաժանումներ, որևէ մեկը մյուսից չի բաժանվելու։ Իսկ այսօր շատերը բաժանվում են, երեխաները բաժանվում են իրենց ծնողներից ճանապարելով հավիտենություն։ Ցավալիորեն երբեմն ափսոս ծնողներն են բաժանվում երեխաներից, էլի նրանց
երկինք գնալու կամ հավիտենություն գնալու պատճառով, բայց այնտեղ բաժանում չի լինելու, այնտեղ միացում է լինելու, այնտեղ բոլորը միանալու են, ալելույա, այնպես որ ձեզանից առաջ ձեր սուրբ ննջեցյալներին այնտեղ կհանդիպեք, օրհնյալ լինի Տիրոջ անունը, այնտեղ ողբ չի լինելու և մահ չի լինելու, այնտեղ լաց չի լինելու, այնտեղ ցավ չի լինելու, որովհետև թվարկածներս հետևանք են մեղքի, իսկ այնտեղ մեղք չի լինելու, նոր Երուսաղեմում այս բաները չեն լինելու, որովհետև Սատանան այնտեղ չի լինելու, պատերազմներ և կործանված քաղաքներ չեն լինելու, տարերային աղետներ, վարակներ, վիրուսներ չեն լինելու, դաժանություն և բռնություն չի լինելու, հիվանդություններ չեն լինելու, ծերանոցներ, որբանոցներ չեն լինելու, որովհետև այնտեղ լինելու է Հիսուսը, Տերերի Տերը և Թագավորների Թագավորը, որպես արդար Թագավոր, ալելույա։ Հիսուս հայտնության գրքի սկզբում հանձնարարեց Հովանեսին, որ գրի առնի այն ամենը, որ տեսնում է և որ լսում է և որ հայտնությամբ տրվում է նրան։ Հայտնության գիրք առաջի գլուխ 1-2 խոսքերը։ Հիսուս Քրիստոսի հայտնությունը, որ Աստված տվեց նրան իր ծառաներին ցույց տալու համար, որ շուտով պիտի լինեն, և հայտնի դարձրեց իր հրեշտակի միջոցով, ուղարկելով այն իր Հովանես ծառային, որ վկայեց Աստծո խոսքը և Հիսուս Քրիստոսի վկայությունը, ինչ որ տեսավ, 19-ն համարում, գրիր, ինչ որ տեսնում ես, և ինչ որ կա, և ինչ որ սրանից հետո լինելու է, գրի, Աստված հոգեր տանում, որ գրվի, որ հասնի մեզ, որ ես կարդայի, դու կարդայիր, մենք խոսեինք, մենք լսեինք և ուրախանայինք, և հիմա նորից գայի վրա նստողը Հիսուս հանձնարարում է, արդեն 21-րդ գլխում հանձնարարում է, գրել արդեն նոր իրականությունը, նոր երկնքի և նոր երկրի մասին, որովհետև այս խոսքերը ճշմարիտ և հավատարիմ են, դրանք լինելու են, դրանք կատարվելու են, ալելույա, հայտնություն 21:5-7, և ահա գահի վրա նստողն ասաց, ահա ամեն բան նոր եմ անում, և ասաց ինձ, գրիր, որովհետև այս խոսքերը ճշմարիտ և հավատարիմ են, և ինձ ասաց, եղավ, ես եմ Ալֆան և Օմեգան, սկիզբը և վերջը, ես ծարավին ջրի կտամ կյանքի ջրի աղբյուրից, ով հաղթի, այս ամենը կժառանգի, և ես նրա համար Աստված կլինեմ, նա էլ ինձ համար որդի կլինի, ալելույա։ Իսկ ինչպես պիտի հաղթի, ով հաղթի, Հովանեսը, նույն Հովանեսն իր թղթում գրում է, սա է հաղթությունը, այսինքն ձեր հավատքը, որ հաղթեց աշխարհին, ալելույա, փառք Տիրոջը, Հիսուսն ասում էր, սրանք իմ խոսքերն են, որոնք ճշմարիտ են, անփոփոխ և հավիտենական, որ ես և սկզբում էի այնտեղ, այնտեղ, ծննդոց երկրորդ գլխում, և ծննդոց առաջի գլխում, և դրանից շատ առաջ, հավիտենական դարերից առաջ, ես այնտեղ էի, այդ ամենը ես արարեցի, և ես այնտեղ եմ, ես այստեղ եմ, այս նոր իրականության մեջ, երբ որ արդեն զարդարված հարսի նման սուրբ քաղաքն իջել է երկրի վրա, երբ որ նոր իրականություն կա, ես էլի այստեղ եմ, ես այնտեղ արարիչն էի, այստեղ թագավորն եմ, ալելույա, փառք Տիրոջը, նոր ստեղծված երկնքում և երկրում էլի նա է, արդարության ծարավներին էլ, կյանքի ծարավներին էլ, կենթանի կյանքի ջուր տվողը ձրիաբար նա է, ալելույա, ալելույա, փառք Տիրոջը, Հովանես գրում է նաև, թե ովքեր չեն լինելու այդ նոր իրականության մեջ, ովքեր չեն լինելու այդ նոր իրականության մեջ, ալելույա, փառք Տիրոջը, հայտնության 21-8, իսկ վախկոտների, անհավատների, մեղավորների, պիղծերի, մարդասպանների, պորնիկների, կախարդների, կրապաշտների և բոլոր ստախոսների բաժինը այս լճում պիտի լինի, որ կրակով և ծծմբով այրվում է։ Սա
երկրորդ մահն է։ Ալելույա։ Ովքեր չեն լինելու, ժողովուրդ, մտածեք։ Մտածեք։ Եթե կան այստեղ մարդիկ, որոնք այսպիսի բաների հետ կապված են ուղակի թե անուղակի, ժամանակն է ազատվեք։ Եթե դու ուզում ես այդ Սուրբ քաղաքում բնակվել, այս բաներ անողները այնտեղ չեն լինելու։ Հալելույա։ Ոնց որ ծապ չտվեցիք։ Ոչինչ։ Դուք գիտեք, որ ես այդ որ ասում եմ ծապ տվեք Տիրոջը, ծափարեք Տիրոջը, չկարծեք, որ ես ուզում եմ, որ այն տպավորությունը լինի, որ ես գնահատված եմ, ոչ բոլորովին։ Ես դրա անհրաժեշտությունը չունեմ։ Ես ուզում եմ, որ դու արձագանքես այն ճշմարտություններին, որ Սուրբ Գիրքն ասում է։ Իսկ Սուրբ Գիրքն ասում է, այսպիսի, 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 այսպիսի մարդիկ այնտեղ չեն լինելու։ Թեկուզ որ կոնկրետ տեղն ասում է, թե որտեղ պիտի լինեն, բայց արդեն էական է, եթե այնտեղ չեն էլ որտեղ են։ Բայց դժբախտաբար նրանք կրակի լճում պետք է լինեն։ Այնուհետև Պողոսը գաղատացիներին է գրում։ Եվ հայտնի են մարմնի գործերը, որ են շնություն, պորնկություն, պղծություն, սանձարձակություն, կռապաշտություն, կախարդություն, թշնամություններ, կռիվ, նախանձ, բարկություններ, հակառակություններ, երկպառակություններ, բաժանումներ, չար նայվածքներ, սպանություններ, հարբեցողություն, անառակ խրախճանքներ և սրանց նման բաներ, որ նախապես ասում եմ ձեզ, ինչպես անցյալում էլ ասել էի, որ այսպիսի բաներ գործողները Աստծո թագավորություն չեն ժառանգում։ Ալելույա։ Օրհնյալ լինի Աստված։ Ոչ մեկ հիմա չտխրի հանկարծ նայելով հետև, տեսնի, որ հետևում բից կա։ Քրիստոսի արյունը մաքրում է ամեն բից։ Ուրախացի եւ փառք դու Տիրոջը։ Այո։ Անցյալում ունեցել ենք բոլորս բից։ Եթե միայն բից լիներ։ Բայց Հիսուսի արյունը սրբել է ինձ։ Հիսուսի արյունը սրբել է։ Ամեն չէ ինձ։ Հիսուսի արյունը սրբել է ինձ։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Եփեսացիս 5-րդ գլխի 3-5 խոսքերը։ Բայց պորնկության, ամենպղծության կամ ագահության անուն անգամ չհիշվի ձեր մեջ։ Անգամ անունը չհիշվի։ Ինչպես սուրբերին է վայել։ Դու սուրբ ես։ Սրանք վայել չեն քեզ։ Քեզ սրբություն է վայել։ Աստծո սրբությունն է քեզ վայել։ Աստծո արդարությունն է քեզ վայել, որ Հիսուս Քրիստոս ամեն հավատացողի ձրիաբար տալիս է։ Վայելեք այն, ինչ որ ձեզ վայել է, փառք Տիրոջը։ Ոչ էլ գարշելի հիմար խոսքեր կամ խեղ կատակություն, որ վայել չեն։ Վայել չեն։ Այլ մանավանդ գոհություն։ Փառք ես Տեր ամեն ինչի համար։ Փառք ես ամեն բանի մեջ անցնելուս համար, որովհետև դու տեղյակ ես եղել։ Ինչու ես ինձ անցկացրել այս քուրայի միջով, որ ինձ զտես ու ավելի ազնիվ դարձնես։ Ամեն։ Այո, դիտարկեք այդ ձեր անցած ճանապարհը որպես քուրա, որի միջով Աստված անցկացրել է ձեզ։ Գիտեք, այստեղ միգուցե շեղվում եմ թեմայից, բայց մի բան ասեմ։ Որոշ անգամ հավատացյալ քույրեր և եղբայրներ, որոնց իսկապես փրկիչը Քրիստոսնա և նրանք անպայման պիտի գնան Տիրոջ մոտ, մինչև իրենց մահկանացուն կնքելը, որոշակի ցավերի միջոցով և որոշակի դժվարությունների ու տառապանքի միջով են անցնում։ Եվ գիտեք, ես միգուցե սա իմ ամենալավ մեկնությունը չի, բայց ես ինչ եմ ուզում ասել։ Աստված անգամ վերջի հնարավորությունը օգտագործում է մարդկանց բյուրեղացնելու, սրբացնելու, մաքրելու, որպեսզի արժանի լինի այնտեղի ամբողջ փառքին։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Ոմանց ասում են, սա հանգիստ մեռավ, սա չարչարվեց մեռավ, ոչ մի նշանակություն չունի, թե ոնց մեռավ, ուր գնաց, սա է կարևոր։ Ալելույա։
հայտնության 21 և 22 գլուխները նկարագրություն է Սուրբ Քաղաքի, Սուրբ Երուսաղեմի, որը զարդարված և պճնված է մի հարցի նման։ Քաղաքի փառքն աներևակայելի է, փայլը շլացուցիչ, իսկ նկարագրությունը, որ այդքան շլացուցիչը, ընդամենը մարդկային բառապաշարով։ Իսկ թե այնտեղ ինչեր կա, ոչ մի մարդկային լեզու չի կարող, դա արտասանի, անգամ Հովանեսը չէր կարող, որովհետև աչք չէր տեսել, ականջ չէր լսել և մարդու սրտի մեջ չէր ընկել։ Պարիսպը շինված է հասպիս քարով, իսկ քաղաքը թափանցիկ ոսկուց, ալելույա, քո դժվարությունների մեջ հիշի, թափանցիկ ոսկի, թափանցիկ ոսկին հատուկ պրոբի ոսկի է, որ երկրի վրա այն ստանալ հնարավոր չէ, երկրի վրա այդ պրոբի ոսկի ստանալ հնարավոր չէ, դա ուրիշ պրոբը, հարյուրից բարձր պրոբը, ինչ 98, ինչ 96, չգիտեմ 1000 պրոբը, 10000 պրոբը, չգիտեմ, անխելք բան եմ ասում, համենայն դեպս, երկրի վրա այդպիսի ոսկի ստանալ հնարավոր չի, մի գուցե վաղուց ալ քիմիկոսներն ու, չգիտեմ, քիմիկոսներն ու բոլոր մասնագետները ուզում են ստանալ, մի գուցե հաջողության կհասնեն, գոնե մի նմուշ ունենան, ես չգիտեմ, էական էլ չի, ես գիտեմ, որ ամբողջ քաղաքը այդպիսի ոսկուց է կառուցված, ալելույա, ալելույա, Ռուբիկ եղբայր, լավ հեքիաթ ես պատմում, այո, շատ հրաշալի հեքիաթ է, և ես ամբողջ իմ էությունով այդ հեքիաթին հավատացել եմ, հավատում եմ, ու այդ հեքիաթի համար ճակերտների մեջ պատրաստ եմ ես մեռնելու, ալելույա, իսկ ինչա, մեղկա երազելը, մանավանդ երբ որ այս սուրբ հավատարիմ խոսքերը ինձ թույլ են տալիս դա անելու, և կիսվելու քեզ հետ, և ուրախանալու, ալելույա, հայտնության 21-ից 14 համարը, և Աստծո փառքն ուներ, այդ քաղաքը Աստծո փառքն ուներ, Աստծո փառքն այնտեղ էր, Աստծո այն փառքը, որ Եսայան տեսավ, բարձր և վերացած, տեսավ, որ տաճարի հիմերն էին շարժվում, այո, այդ փառքը նաև Սուրբ Երուսաղեմի հիմերը կշարժի, որովհետև դա տիրոջ փառքն է, նրա լուսավորությունը թանկարժեք քարի նման էր, ինչպես բյուրեղյա հասպիս քար, նրա պարիսպը մեծ և բարձր էր, 12 դարպասներ ուներ, և դարպասների վրա 12 հրեշտակներ, և դարպասների վրա անուններ էր գրված, որ Իսրայելի որդիների 12 ցեղերի անուններն են, արևելքից 3 դարպաս, հյուսիսից 3 դարպաս, հարավից 3 դարպաս, և արևմուտքից 3 դարպաս, և քաղաքի պարիսպը 12 հիմք ուներ, ու դրանց վրա գառան 12 առաքյալների 12 անունները, ալելույա, շարունակության մեջ, 18-21 համարը, և նրա պարիսպի շինվածքը հասպիս քարից էր, և քաղաքը մաքուր ոսկից էր, մաքուր ապակու նման, և քաղաքի պարսպի հիմերը զարդարված էին ամեն տեսակ թանկարժեք քարերով, առաջին հիմքը, հասպիս, երկրորդը, շապուղյա, երրորդը, քաղկեդոն, չորրորդը, զմրուխտ, հինգերորդը, եղեգնակար, վեցերորդը, սարդիոն, յոթերորդը, ոսկեքար, ութերորդը, բյուրեղ, իներորդը, տպազյոն, տասներորդը, քրիստապրաս, 11-րդը, հակինթ, 12-րդը, ամեթևս, և 12 դարպասները 12 մարգարեներից, ամեն մի դարպասը 1 մարգարիտից և ամեն մի դարպասը 1 մարգարիտից, և քաղաքի հրապարակը մաքուր ոսկի էր, ինչպես թափանցիկ ապակի, ալելույա, այս հատվածը ուշադիր, քաղաքի պարսպի դարպասների վրա, որ 12-ն էին, գրված էր Իսրայելի 12 ցեղերի անունները, քաղաքի պարիսպը 12 հիմք ուներ, որոնց վրա գրված էր Հիսուս Քրիստոսի 12 առաքյալների անունները, նրանք, ովքեր չեն հավատում հին և նոր ուխտի միասնականությանը, նրանք այդ քաղաք չեն կարող մտնել,
որովհետև այնտեղ 12 առաքյալների անուններն է գրած այդ դարպասների վրա։ Իսրայելի 12 ցեղերի անունները։ Էսի հին ուխտա, էսի նոր ուխտա, սա Աստծո խոսքը։ Սա մաքուր, անապական Աստծո խոսքը։ Ծննդոցից մինչև հայտնություն։ Ծննդոցի առաջի գլխից է առաջի համարից մինչև հայտնության 22-րդ գլխի վերջի համարը։ Ալելույա։ Պատահական չի, սա ցույց է տալիս ամբողջ հին ու նոր կտակարանի մեկությունը, ամբողջությունը։ Չկա հին ուխտի Աստված, չկա նոր ուխտի Աստված։ Կա հավիտենական Աստված, արարիչ։ Ալելույա։ Չկա առանցին հին ուխտ, առանցին նոր ուխտ, կա Աստվածաշունչ, որ բաղկացած է հին և նոր ուխտերից, երկուսն էլ Աստվածաշունչ են և օգտակար են հավասարապես։ Ալելույա։ Եվ 22-23 համարը, և տաճար չտեսա նրա մեջ, որովհետև ամենակար Տեր Աստված ու գառն են նրա տաճարը, և քաղաքը արեգակի ու լույսի կարիք չուներ, որ լուսավորեն նրան, որովհետև Աստծո փառքն էր լուսավորում նրան, և գառը նրա ճրագն էր, արևի լույսի, լուսնի լույսի անհրաժեշտություն չի լինելու, որովհետև այնտեղ լինելու է Աստված։ Չէ՞ որ Հիսուսն հայտարարեց, ես եմ լույսն աշխարհի, եթե մեկն իմ հետևից գա, խավարի մեջ չի քայլի, այլ կյանքի լույսը կընդունի։ Ես քո հույսի մասին եմ խոսում, ես մեր հույսի մասին եմ խոսում։ Ալելույա։ Փառք Տիրոջը, փառք Տիրոջը, տաճար չկար, որովհետև Հիսուսն ինքն էր տաճարը, որովհետև հին ուխտի խորանները, վրանները և տաճարները Աստծո ներկայության, Աստծո բնակության խորհրդապատկերներն էին։ Հիմա դրանց կարիքը չկար, որովհետև Տերն ինքը իր ժողովրդի հետ էր իրական և ոչ թե որպես խորհրդապատկեր։ Եվ խորհրդապատկերի կարիք այնտեղ չկա, որովհետև ինքը իսկականը, ինքը մեր Տեր Աստվածը այնտեղ է, որպես արեգակ և որպես լուսին, որպես կյանք, որպես խորան, որպես տաճար, որպես ամեն ուրախության աղբյուր։ Ալելույա։ Եվ բնավ չի մտնելու նրա մեջ ոչ մի անմաքրություն անող, պղծություն և ստություն գործող, այլ միայն նրանք, որ գառան կյանքի գրքի մեջ գրված են։ Ալելույա։ Քո անունը գրված է այդ գրքի մեջ։ Ռուբի եղբայր, ոնց իմանամ։ Ես 1-2 շաբաթ առաջ այդ մասին եմ խոսում և խոսել պատգամի վերնագիններին, ինչպես կարող եմ իմանալ, որ փրկված եմ։ Եվ այնտեղ գոնե 4 բան ես ասեցի։ Առաջի բանը, որ դու գնացել ես նրա մոտ, Հիսուսի մոտ, ասել ես, որ դու մեղավոր ես, ասել ես, որ դու փրկության կարիք ունես, ինքը ընդունել է քեզ, խոստացել ես մինչև կյանքիդ վերջ հավատարիմ նրան ծառայ ես։ Սա մեկ նշան։ Երկրորդը, մարդկանց սիրում ես և ծառայում ես մարդկանց։ Երրորդը, աշխարհի հետ ընկեր ես, թե աշխարհի հետ թշնամություն ունես։ Մի սիրեք աշխարհը և ինչ որ նրա մեջ կա, որովհետև ով աշխարհը սիրի, հոր սերը նրա մեջ չկա, որովհետև աշխարհի սերը թշնամություն է Աստծո հետ։ Եվ չորորդը, կյանքի փոփոխություն, կյանքդ փոխվել է թե չէ։ Ավելի քննադատող ես դարձել, քան որ մինչև ապաշխարհդ, որովհետև արդեն շատ բան ես ճանաչում, շատ բան ես հասկացել, թե ավելի դարձել ես, կյանքդ փոխվել է, ավելի դարձել ես օրհնող։ Եվ Փառք Աստծո ինձանից առաջ շատ լուրջ բաներ ասվեց, հուսամ դուք ուշադիր լսեցիք։ Ալելույա։ Ամեն։ Իմ անունը գրված է կյանքի գրքի մեջ։ Հիսուսի աշակերտներին, երբ որ Հիսուս 2-2 ուղարկեց, հետո վերադարձան, ուրախությամբ ասեցին, որ դևերներ են մեզ հնազանդվում։ Ինչ պատասխանեց։ Մի ուրախացեք նրա համար, որ դևերը ձեզ հնազանդվում են, այլ առավել ուրախացեք նրանց համար, որ ձեր անունները երկնքում է գրված։ Ամեն։ Իմ անունը գրված է երկնքում։ Իմ անունը գրված է երկնքում։ Ալելույա։ Ասեք, դավանեք, մի ամաչեք։ Փառք Տիրոջը։ Այստեղ նորից ոչ մի անմաքրություն, ոչ մի անմաքրություն անող մարդ չի մտնելու այնտեղ, այնտեղ մտնելու են նրանք, ում անունները գրված է Հիսուս Քրիստոսի կյանքի գրքում։
վստահ եղի, որ քո անունը գրված է։ Ես կասկածանք չեմ առաջացնում քո կյանքում, այլ վստահություն, փոխի կյանքը։ Այո, կարող է սայթակած լինել, այո, կարող է կյանքիդ վրա այսօր էլ բիծ կա, ազատվի դրանից։ Մանավանդ որ Հիսուսի այրունը սրբում է ամեն մեղքից։ Մեկ անգամ չընկծվի, այսինքն բաներ կարդաց, որ դրանց մեջ ես կամ, ազատվի դրանից, այսօր ժամանակն է։ Արի Տիրոջ մոտ ասա, Տեր, ես խոստովանում եմ իմ մեղքերը։ Հովհաննեսն ասում է, եթե լույսի մեջ քայլեք, եթե մեր մեղքերը իրար խոստովանենք, հավատարիմ ենա, և Հիսուս Քրիստոսի այրյունը սրբում է մեզ, ինչից? Ամեն մեղքից։ Սրբվեք այսօր, դիմեք նրան, նա չի մերժում ոչ ոքի, ալելույա։ Եվ 22-րդ գլխում Հովհաննեսը նկարագրում է կյանքի ջրի գետը, ալելույա, կյանքի ջրի գետ, կյանքի ջրի գետ։ Եվ ցույց տվեց ինձ կյանքի ջրի մի մաքուր գետ, բյուրեղի նման փայլուն, որ բխում էր Աստծո և գարանգահից, և հրապարակի մեջտեղում, գետի այս ու այն կողմում կյանքի ծառ կար, որ 12 տեսակի պտուղ էր տալիս, ամեն ամիս տալիս էր իր պտուղը, և այն ծառի տերևները ազգերի բժշկելու համար էին, և այլևս նզովք չի լինելու, այլ Աստծո ու գարանգահը նրա մեջ կլինի, և նրա ծառաները կպաշտեն նրա։ Էսեղ շատ լուրջ բան ասում, դրախտի այն կյանքի ծառը կար մերժելու հետևանքով մարդիկ անեծք ստացան, բայց այստեղ էլ անեծք չի լինելու, չի լինելու անեծք, չի լինելու անեծք, նզովք չի լինելու, ալելույա։ Ես խոսում եմ իմ փառքի հույսի մասին, ես խոսում եմ քո հավատքի այդ պտուղների մասին, հավատքի հետևանքի մասին, որովհետև Սուրբ Գիրքն ասում է, մեր հավատքի վախճանը հոգիների փրկությունն է։ Ամեն։ Ինչ ա դա նշանակում, փրկվեմ։ Ոմանց թվում ա, որ փրկվեցին, պետք է գնան երկնքում փոքրիկ թևիկներով ծիտիկների պես թռվռան։ Ոչ, լիարժեք Քրիստոսի նման մարմնով, հավիտենական փառքի մեջ, Սուրբ Երուսաղեմում, հավիտյանս հավիտենից։ Իսկ նկարագրությունը շատ արագ եմ ես անցնում, որովհետև ուրիշ կերպ շատ երկար կմնանք այստեղ։ Ուրեմն, նզովք չի լինելու, որովհետև գարանգահը նրա մեջ կլինի, և նրա ծառայողները կպաշտեն նրան։ Լսեք, սիրելի ծառայողներ, եթե չեք ծառայում, ծառայեք, նրան ծառայողները այնտեղ պիտի պաշտեն։ Այս մարդիկ այստեղ պարապում են, այս մարդիկ, չգիտեմ, հայերեն բառը ռեպետիցիա են անում, լավ արեք, լավ սովորեք, այնտեղ ուրիշ չափում ա լինելու, բայց այնտեղ ես հավատում եմ ինչ գրվածը, նորից կարդամ, և նրա ծառաները կպաշտեն նրան, այդ որ կարդացվեց ինձանից առաջ այստեղ, գալույա օրը, որ երևը Աստուն ծառայողի և չծառայողի տարբերությունը, ալելույա։ Քանի դեռ այդ օրը չի եկել, լծվեք Տիրոջ գործի ծառայությանը, ամեն մեկդ ձեր կարեցածի չափով։ Այնտեղ հավաքվելու են փրկվածները նրան երկրպակելու համար։ Ես երկրպակություն այստեղ սովորում եմ, որ այնտեղ միանամ այդ սուրբերի երկրպակությանը, ալելույա։ Այնտեղ գիշեր չի լինի, կարիք չի լինի որևէ բանի, կարիք չի լինի, որովհետև էլ շադայը, այսինքն ավելի քան քո կարիքը այնտեղ ա լինելու, ամեն բան ապահովողը այնտեղ ա լինելու, ամեն բանի արարիչը այնտեղ ա լինելու, կարիք չի լինելու, որովհետև Հիսուսն է այնտեղ, ալելույա։ Հայտնության 22:4-ում տեսնում ենք, թե ինչ է ասում, նրա երեսը կտեսնեն, և նրա անունը իրենց ճակատների վրա կլինեն։ Մի ամաչեք թաքնվելու, թաքցնելու ձեր պատկանելությունը, մի ամաչեք, որ դու քրիստոնյա եք, մի ամաչեք, մի ամաչեք, թող գրված լինի ձեր ճակատին, թող գրված լինի,
Այնտեղ բոլորը պիտի իրեն ճակատների վրա այդ անունը գրած ունենան։ Հալելույա։ Եվ Հովանեսը երրորդ առաջին թղթի երրորդ գլխի մեջ 2-3 համարներում ասում է հետևյալը. Սիրելիներ, ինձ ու քեզ ասում, հիմա մենք Աստծո որդիներ ենք, բայց դեռ հայտնի չէ, թե ինչ ենք լինելու։ Գիտենք, որ երբ նա հայտնվի, նրա նման կլինենք, որովհետև կտեսնենք նրան, ինչպես որ նա կա։ Եվ ով այս հույսն ունի, իր մեջ մաքրում է ինքն իրեն, ինչպես որ նա մաքուր է։ Դու այդ հույսն ունես, մաքրի կյանքը։ Կյանքիցդ հեռացրա ամեն անմաքրություն։ Հեռացի ամեն անմաքրությունից, ամեն անարդարությունից։ Գիտեք, մենք երբեմն մտածում ենք, օ, դե Աստված ներողը, անում ենք բաներ, չափն ենք անցնում, ու մտածում ենք Աստված պտիների, բայց հանկարծ մեկը, օ, դա մեզ համար պրոբլեմա, օ, լտեսեք, լտեսեք, Աստված անաչառ Աստված է, հալելույա։ Եվ նորից հերթական անգամ հայտնություն 22-րդ գլխի 6-7 խոսքերում եւ նա ասաց ինձ. այս խոսքերը հավատարիմ եւ ճշմարիտ են։ Դուք պատկերացնու՞մ եք քանի երրորդ անգամը, որ երրորդ անգամը կրկնում այս խոսքերը հավատարիմ են։ Լսեք, Աստծո խոսքերը հավատարիմ են, հեքիաթների մի հավատացեք։ Չգիտեմ, որ դարում ով ինչ գրեց։ Ես գիտեմ, որ նախքան Քրիստոս մարգարեները գրեցին, Մովսեսը գրեց, Քրիստոսից հետո բոլոր իրադարձություններին տեսած առաքյալները եւ այդ իրադարձություններին մասնակից եղողները գրեցին։ Վերջի հայտնությունն էլ գրեց Հովանեսը։ Ալելույա, փառք Տիրոջը։ Եվ Տերը մարգարեների հոգիների Աստվածը իր հրեշտակին ուղարկեց, որ իր ծառաներին ցույց տա, ինչ որ շուտով պիտի լինի։ Ահա շուտով գալիս եմ, երանի նրան, ով այս գրքի մարգարեության խոսքերը պահում է։ Ինչ է պահում? Ռուբի կեղբոր հեքիաթները, ոչ, այս գրքի մարգարեության խոսքերը։ Ալելույա։ Թո Ռուբիկ չլինի անունը, ուրիշ անուն լինի, կապ չունի։ Այս գրքի նորից կարդամ. Երանի նրան, ով այս գրքի մարգարեության խոսքերը պահում է։ Ալելույա։ Ես որոշել եմ պահել։ Երբեմն չի ստացվում, երբեմն սայթակում եմ, երբեմն ես իմ դուրը չեմ գալիս, երբեմն ես ինձ հետ պրոբլեմ ունեմ, երբեմն ես ինձ մեղադրում եմ, բայց երբ որ գալիս եմ Տիրոջ առաջ, նա մաքրում է իմ խշմտանքը իր Սուրբ Այրունով, եւ նա նորից ուժ է տալիս առաջ գնալու։ Ալելույա։ Այս երկրի վրա կատարյալ մարդ չի եղել եւ չի կարող լինել, բայց մեր կատարելությունը կայանում է նրանում, որ մեր ընկած տեղում չմնանք, մեր ցեխի մեջ չթավալենք, դուրս գանք այնտեղից, որովհետև Տերը մեզ կանչել է սրբության։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Երանի նրան, ով այս գրքի մարգարեության խոսքերը պահում է։ Ալելույա։ Ձգտեք համեն այն դեպս, ձգտեք, մի հարմարվեք վատ իրականության հետ, կարող ես հայտնվել վատ իրականության մեջ, կարող ես սայթակել, մի մնացեք այդտեղ։ Եվ օրեկան այդ հայտնի նովելի նման, որ մարդն ամեն օր մեղք էր գործում և ճանապարհով անցնում էր, տեսնում էր ճանապարհի կողքի եկեղեցին, խաչակնքում էր ու ասում էր «Մեղատեր, մեղատեր», ամեն օր առավոտ մեղանչում ենք, իրիկունը մեղատեր, ամեն օր առավոտ մեղանչում ենք, սրա մասին չի խոսքը, ես սայթակումների մասին եմ խոսում։ Այս գրքի բոլոր խոսքերը հավաստի են և ճշմարիտ։ Կարդացեք Սուրբ գիրքը, խնդրում եմ, նրանք, ովքեր չեն կարդում ես գիրքը, ես չեմ հավատում, որ նրանք հոգևոր հասակ պիտի ունենան, նրանք, ովքեր չեն ուսումնասիրում ես գիրքը, ես չեմ հավատում, որ ամենամեծ քարոզիչն էլ, եթե գա քարոզի, իրանք ինչ-որ բան կսովորեն։ Որովհետև դու հացը պիտի ուտես, ես հացի մասին եմ խոսում, իսկ հացը սա է, դու ամեն օր հացի քո բաժինը պետք է ուտես, որ հոգևոր քաղց, հոգևոր սով, հոգևոր
քաղցից չմահանաս։ Հալելույա։ 22:10 Եվ ասաց ինձ. Մի կնքիր այս գրքի մարգարեության խոսքերը, որովհետև ժամանակը մոտ է։ Մի կնքի։ Հիմա էլ կնքված ոչինչ չկա։ Մեկը գալիս ասում է, ես հիմա քեզ մի հայտնություն, չկա այդպիսի հայտնություն։ Տերն ասեց, մի կնքիր, ամեն ինչ շատ պարզ է, շատ հստակ։ Կար մի ժամանակ, երբ որ Տերը Մարգարեին ասավ, հիմա կնքիր, Դանելն էր, ես կարդամ, 12-րդ գլուխ Դանելի Մարգարեության 4-րդ խոսքը, և դու, ով Դանել, կնքիր այս խոսքերը, և կնիկ դիր, մինչև վերջին ժամանակը, շատերը պիտի քննեն և գիտությունը պիտի շատանա։ Հիմա Դանելին ասում էր քննի, իսկ հիմա մի կնքի, կնքի, իսկ հիմա մի կնքի։ Ես այստեղ էլ ուզում եմ մի քանի միտք ասեմ։ Դանելին հայտնություն տվեց Տերը Հիսուսից 400 տարի առաջ, երբ դեռ չէր եկել Մեսիան, և դեռ չկար եկեղեցին, և դեռ չէր եղել քավությունը, և չէր եղել հավատքով արդարությունը, բայց այն ժամանակ, երբ որ այս հայտնությունը տալիս էր Հովանեսին, եկեղեցին արդեն 60 տարի հաստատված կար երկրի վրա։ Այդ ժամանակ Հովանեսը 90 տարիներից, տարեկանից ավելի մեծ էր, և ինքը ամենաերիտասարդն էր, մոտավորապես, եթե եկեղեցին հաստատվեց 33 թվականին, ասենք դարի վերջին, արդեն 60 տարի էր, որ եկեղեցին կար, և ավելի, այդպես չի։ Եվ եթե եկեղեցին կար, Պողոսն էլ Եփեսացիներին գրում է. Առաջի գլուխ Եփեսացիների, 7-9 խոսքերը, եթե լավ կլինի ամբողջ հատվածը կարդանք, բայց ես կասեմ, նա փրկագնեց մեզ, առաջինը, իր այրունով տալով մեղքերի թողություն, իր շնորհքի մեծության չափով, սրանք բոլորը հայտնություն են, փրկագնեց, այրունով մեղքերի թողություն տվեց, շնորհքի մեծության չափով, որ ավելացավ մեր մեջ ամեն իմաստությամբ և գիտությամբ, ցույց տվեց մեզ իր կամքի խորհուրդը, եկեղեցուն արդեն ցույց էր տվել իր կամքի խորհուրդը, էլ նոր խորհուրդ պետք չէր, նոր կնիք պետք չէր, եկեղեցին արդեն ստացել էր, Եփեսացի թուղթն ավելի շուտ էր գրվել, քան Հովանեսը գրեց հայտնությունը, խորհուրդն արդեն հայտնի էր, էլ ինչու կնքեր, հայտնի բանը չեն կնքում, գաղտնի բանն են կնքում, Դանելի ժամանակ գաղտնի էր, որովհետև Հիսուս չէր եկել, արյունը չէր թափվել, քավություն չէր եղել, մեղքերի թողություն այրամ չէր եղել, շնորհքի մեծությունը չէր երևացել դեռ։ Բայց արդեն Հովանեսի ժամանակ ամեն ինչ շատ հայտնի էր, որովհետև նաև 3-րդ գլխի 3:6 համարը, որովհետև հայտնությամբ ցույց տվեց ինձ այն խորհուրդը, ինչպես նախկինում համառոտ գրել եմ ձեզ, որը կարդալով կարող եք իմանալ իմ իմացությունը Քրիստոսի խորհրդի մասին, որ այլ սերունդներից, մարդկանց, որդիներին ցույց չտրվեց, ինչպես հիմա իր սուրբ առաքյալների և մարգարեներին հայտնեց հոգով, որ հեթանոսները Քրիստոս Հիսուսով ժառանգակիցներ և նույն մարմնի անդամներ են, նրա խոստմանը հաղորդակից են ավետարանի միջոցով։ Նաև հեթանոսների փրկության մասին, չկար հայտնություն, բայց հիմա արդեն կար, կնքել պետք չէր, արդեն Տերը հայտնել էր իր խորհուրդը, էլ կնքելու կարիք չկար, այն, որ արդեն հայտնի էր, գաղտնիք չի և խորհուրդ չի, վերջացնեմ, և այստեղ ասում է 11 համարում, անիրավություն գործողը թողելի անիրավանա, կեղտոտը թողելի կեղտոտվի, արդարը թողելի արդարություն գործի, և սուրբը թողելի սրբվի, ամեն, արդարներ, հանձնարարություն ունեք, ավելի արդարացեք, սուրբեր, հանձնարարություն ունեք, ավելի սրբացեք, են մնացածի մասին դուք մի մտացեք, թե ինչու ա սենց ասում, մնացածը թող իրենց հարցը լուծեն, այսօր դու կաս, որ մնացածին ասես այս ճշմարտությունը, այսօր ես կամ, որ քեզ ասեմ, մխիթարեմ, հորդորեմ, այնուհետև 22:12-ը, ահա շուտով գալիս է, և իմ վարձքը ինձ հետ է, որ ամեն մեկին
հատուցեմ իր գործերի համեմատ։ Այստեղ վարձքը պարգևի մասին է, ոչ թե դատաստանի։ Եվ հոգին ու հարսն ասում են՝ «Եկ»։ Նա որ լսում է թող ասի՝ «Եկ»։ Եվ նա ով ծարավ է թող գա, եւ ով կամենում է թող ձրի, վերցնի կյանքի ջուրը։ Ալելույա։ Ալելույա։ Եկեք իրար հետ սա կրկնենք։ Եվ հոգին եւ հարսն ասում է՝ «Եկ»։ Նա ով լսում է թող ասի՝ «Եկ»։ Ով ծարավ է թող գա, ով կամենում է թող ձրի, վերցնի կյանքի ջուրը։ Հոգևոր համատարած երաշտի եւ ծարավի մեջ լսվում է կանչը. Ով ծարավ է, թող գա ու խմի ձրիաբար։ Եվ 18-19 խոսքերը, որովհետեւ ես վկայում եմ բոլորին, որ լսում են այս գրքի մարգարեության խոսքերը, եթե մեկը բան ավելացնի սրանց վրա, Աստված կավելացնի նրա վրա պատուհանները, որոնց մասին այս գրքում գրված է։ Եվ եթե մեկն այս գրքի մարգարեության խոսքերից բան պակասացնի, Աստված կպակասացնի նրա բաժինը կյանքի ծառից և Սուրբ քաղաքից, որոնց մասին այս գրքում գրված է։ Ալելույա։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, եթե հանկարծ հանդիպեք մեկին, որ կասի, հիմա ասում են, այս գիրքը կարևոր չի, Աստված հայտնություն տվեց Մովսեսին առաքյալներին, հիմա էլ տալիս է ընձի։ Մի հավատացեք, այս մարդկանց բաժին այս գրքից պակաս է լինելու, ով ուզում է թող լինի։ Եթե մեկն ասում, սա հին ուխտի մեջ է գրված, այդ մարդու բաժինը պակասելու է, որովհետև 12 դարպասների վրա հենց Հակոբի 12 տղաների անուններ ներգրած։ 13-րդ դարպաս չկա, որ անուն գրած չի, որ կներեք ճարպիկները, բաշարողները այնտեղից մտնեն, չկա տես բան, կա 12 դուռ։ Եվ բոլոր նրանք, ովքեր այդ դռներից մեկով պիտի մտնեն, այդ մարդիկ պետք է ընդունեն հին ուխտի ճշմարտացիությունը և նոր ուխտի ճշմարտացիությունը, բացարձակ հեղինակությունը, ալելույա, փառք Տիրոջը,